Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք 100-ից ավելի աշխատությունների հեղինակ, հայտնի հնագետ Բորիս Գասպարյանին։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու և մեր տաղավար հյուրընկալվելու համար։ Պարոն Գասպարյան, մինչ բուն հա պեղումներին առադառնալը, ցանկանային նախ առադառնային թերևս ամենակարևոր հարցերից մեկին. Որքանով է այսօր Հայաստանում հնագիտություն, մասնագիտությունը պահանջված? Շնորհակալություն հրավերի համար, միանգամից ասեմ, որ հնագիտություն, մասնագիտությունը դա այսպես շատերի կողմից սիրված մասնագիտություն է, որովհետև իմ զրույցների ընթացքում շատ մարդկանց հետ բոլորն էլ երազել են ինչ-որ ժամանակ դառնալ հնագետ, հա։ Իհարկե մարդիկ այսպես միարժեքորեն ադեկվատ ձևով չեն պատկերացնում այդ մասնագիտության դժվարությունը եւ ծանրությունը, բայց ես ձեզ ասեմ, որ բացի իր այսպես գրավիչ հա եւ խորթավոր կողմեր ունենալով, հնագիտությունը բնականաբար նախ ինքը գիտություն է ամեն ինչի մասին, ինչու, քանի որ դու երբ որ շփվում ես հին մարդու, հա, անցած հասարակությունների բազմաբնույթ գործունեության հետ, դու ստիպված ես լինում մի փոքր դառնալ բուսաբան, մի փոքր դառնալ կենդանաբան, մի փոքր բանվոր, մի փոքր ճարտարապետ կամ շինարար, ինչու համար, որտեվ դու այդ անցյալն ես վերակազմում, եւ շփվում ես այդ ամեն ինչի հետ։ Դրան գումարած ասեմ, որ ամեն ինչ ունի իր հնագիտությունը, այսինքն դեզերքից սկսած մինչև ուրեմն արդի գործընթացները, ամեն ինչում կարելի է գտնել նրա շերտերը, ստրատները, այսինքն հնագիտությունը դա իսկապես գիտություն է ամեն ինչի մասին։ Ինչ վերաբերում է Հայաստանին, մեր երկրին, ապա դուք գիտեք, որ Հայաստանը դա հին աշխարհի այսպես անկախտելի մասն է, մշակութային առումով եղել է այդ հին քաղաքակրթությունների խաչմերուկը եւ այլն։ Եվ բնականաբար մեր երկիրը անգամ այս փոքրիկ, հա, ես չեմ խոսում պատմական Հայաստանի մասին, ես խոսում եմ ներկայիս, հա, Հայաստանի Հանրապետության տարածքի մասին, դա մի ահռելի նյութական մշակույթի, մի ահռելի ժառանգություն է, որը ընկալել է, միայն ընկալել է, դա մի ահռելի գործընթաց է, հա, եւ մեր փառք ու պատիվ մեր անցած սերունդներին, որոնք իսկապես հսկայական աշխատանք են կատարել եւ մեր սերունդը նույնպես լծված է, ուրեմն շարունակելու նրանց կատարած չքնող գործի շարունակությանը, բայց դեռևս մենք չենք ընկալել մեր երկիրը մինչև վերջ, եւ ամեն տարի մեր գոլեգաները եւ մենք, երբ որ դուրս են գալիս դաշտ, հայտնաբերում ենք ինչ որ նոր շատ հետաքրքիր իրողություններ եւ պատկերացրեք ինքներս զարմանում ենք, հա, այսինքն ասելս նաե որ մենք լավ չենք տիրապետում մեր երկրին։ Դեռևս կան չբացահայտված շատ հետաքրքիր, ուրեմն մշակութային այսպես պլաստներ եւ ֆենոմեններ, որոնց մենք դեռ մեր ձերքը կոպիտ ասած դրան չի հասել։ Եվ դրան գումարած նաեւ շատ եմ կարևորում, որ գիտեք, վերջի վերջո մեր երկիրը կանգնած է տնտեսական զարգացման ճանապարհին։ Տնտեսական զարգացում դա նշանակում է գյուղատնտեսություն, շինարարություն, ճանապարհների, կամուրջների եւ այլ ենթակառուցվածքների շինարարություն։ Բնականաբար, երբ որ դու միջամտում ես լանդշաֆտին եւ ամենին, դու ուրեմն ինչ որ ձևով նաեւ պիտի վնասես, հա, հնագիտական հուշարձանները։ Իսկ դրանք վնասելու դեպքում դու կորցնում ես այդ ժառանգության մի մասը, այսինքն անհրաժեշտություն է առաջանում ինչ որ միջոցառումներ, որպեսզի փրկես այդ պատմամշակութային ժառանգությունը։ Եվ այս առումով, այո, երկրին պետք են երիտասարդ հնագետ կադրեր, որոնք ոչ միայն ապահովեն այդ գիտության զարգացման ժառանգականությունը, այլ նաև լուծեն այդ ժառանգությունը պահպանելու ուրեմն խնդիրը, այդ խնդիրը կա։ Այն, պարոն Գասպարյան, դուք նշեցիք, որ մենք ունենք իրապես հսկայական ժառանգություն, հարցս հետևյալն է, որքանով ենք այսօր մենք մեր հնագիտական պատմամշակութային արժեքները հավուր պատշաճի ներկայացնում աշխարհին։ Գիտեք, այդտեղ կա խնդիր, իհարկե, բնականաբար կան պատմամշակութային ժառանգությունը պահպանելու, օգտագործելով հանրահռչակելու բազում եւ բազմաթիվ խնդիրներ։ Բնականաբար մենք այդ խնդիրները ունենք։ Մենք դա ոչ միայն մենք, այլ նաեւ աշխարհի շատ-շատ երկրներ ուղղակի չեն կարողանում, այսպես դա բավական բարդ եւ այսպես միջոցներ պարունակող պահանջող, հա, բավական թանկ գործընթաց է։ Բայց ամեն դեպքում հիմա մենք
բնականաբար գտնվում ենք այն ճանապարհին, որպեսզի գտնենք այն ձևերը, որ կարողանանք A. պահպանել այդ ժառանգությունը, B. կարողանանք օգտագործել այդ ժառանգությունը առանց նրան վնաս պատճառելու և հանրահռչակելու և նաև դարձնելու տնտեսական կարևոր գործոն, քանի որ այսօր մեր տնտեսության զարգացման հեռանկարային և իսկապես զյալ հեռանկարային ճյուղերից մեկը դա զբոսաշրջությունն է և բնականաբար նաև իր հետ կապված տնտեսության այն ճյուղերը, խոսքս գինու արտադրության, խաղողագործության և այլն, այսպիսի մենք երկարատև դեռ ճանապարհ պիտի անցնենք։ Եվ փառք Աստծո, որ մեր ինստիտուտի կողմից իրականացվող ծրագրերը, մշակույթի նախարարության կողմից իրականացվող ծրագրերը, փառք Աստծո, նրանք համատեղ են։ Այսինքն մենք աշխատում ենք արտասահմանյան առաջատար գիտական հաստատությունների հետ և նախ պահպանում ենք գիտակարգի այս արդի պահանջները։ Եվ երկրորդը, ինչ որ ձևով հրատարակելով օտար լեզուներով այ մեր արշավախմբի կատարած համատեղ աշխատանքները, կարողանում ենք այսպես լուր, լայն աշխարհի այսպես ներկայացնել այդ արդյունքները։ Պան Գասպարյան, գաղտնիք չէ, որ Հայաստանը անվանում են թանգարան բաց երկնքի տակ և ի հեճուկս մեր այն պատմամշակութային ժառանգություններին, որոնք որ ունենք, ամեն տարի նորանոր բացահայտումներ ենք անում, հա, հնագիտության առումով և վերջերս Արենի, հա, հուշարձանի ուղությամբ արված բացառիկ հայտնագործություններն էին, որոնց մեջ նաև մտավ այդ հնագույն կոշիկը, հա, դրա մասին մի փոքր այն ժամանակ խոսվեց, լուսաբանվեց և ինչպես բոլոր թեմաների հետ կապված, հա, սկզբնական շրջանում դրա մասին խոսում ենք, հետո մոռանում ենք։ Այ դուք Արենի արշավախմբի ղեկավարն եք, ի՞նչ հայտնագործություններ են իրականացվում այս պահին, առհասարակ Արենի քարանձավի գաղտնիքի մասին մի փոքր խոսենք։ Ну, տեսեք, իսկապես կոշիկը շատ մեծ հարճակ բերեց Հայաստանին։ Ես այդ օրերը շատ լավ եմ հիշում, երբ որ անգամ իմ կոլեգաները ասում էին, որ բուլվարային, այսինքն թաղային թերթերում այդ մասին կար, այսինքն չկար մի որևէ երկիր կամ մի որևէ հրատարակություն, որտեղ կոշիկը մենք կարողացանք ճիշտ օգտագործել պահը, այ հենց աշխարհին ներկայացնելու։ Մենք բավական լավ ներկայացվեց և գործնականում կոշիկը Հայաստանը շատ մարդկանց համար դրեց քարտեզի վրա, այսինքն կոնեկտի մոտավորապես մարդիկ կարողացան հասկանալ, թե մեր երկիրը որ կիսագնդում է գտնվում, որը ամեն դեպքում դրան գումարվեց հետո գինու հնագույն արտադրական համալիրի հայտնագործությունը, դրան շուտով կգումարվեն այն նոր ուսումնասիրությունը։ Հասկանում եք, ես ձեզ այսպեսի մի օրինակ բերեմ, հնագիտական արդյունքները գալիս են բավական ուշ պեղումներ, որտեղ հնագիտությունը, ինչպես շատ մարդիկ պատկերացնում են, դա պեղման և այս կամ այն իր հայտնաբերման մեջ չէ։ Այսինքն հնագիտական արվեստը, եթե մենք նայենք հնագիտությունը արվեստի պատուհանից, հա, այդ իրը խոսեցնելն է, որպեսզի նա քեզ պատմի, իսկ իրերը բավական գաղտնիքներ ունեն և պատմում են շատ հետաքրքիր պատմություններ։ Այդ տեսեք, վերջերս հիմա մենք դա կհրատարակենք և դա ևս Հայաստանին մեծ հրճակ կբերի։ Աղավնատան դամբանադաշտում մենք հայտնաբերել ենք ձիու դամբարան 2008 թվականին, երբ որ ձին, այսինքն տեսեք, ձիեր դամբարաններում շատ կան թաղված, իրենց տերերի հետ, հա, որպես մարտակարգի և այլնի հետ կապված և այլն, այսինքն որպես գույք, բայց դամբարան, որը նվիրված է ձիուն, դուք մատերի վրա կհաշվեք աշխարհում, հա, և այս մեր դամբարանը հասակագրվում է Քրիստոսից առաջ 4-րդ դարը, այսինքն մոտ 2400 տարեկան ուրեմն կառույց է և մեջը թաղված ձի։ Ձիու վրա չկան զոհաբերության, օգտագործման, կտրման, որովե հետ, այսինքն այդ դամբանը իսկապես նվիրված է եղել այդ ձիու։ Հիմա, երբ որ անցան տարիներ, ուսումնասիրվեց ձին, իր չափային այսպես, հա, մի բաները, պարամետրերը, եւ բազում անալիզներ, վերլուծություններ եւ այլն, պարզվեց, որ սա մի շատ հետաքրքիր ձի է, ունիկալ, որը ամենայն հավանականությամբ հիմա շտով մենք հոդված պատրաստում ենք հրատարակության, դա այն այսպես կոչված նիզիական ձին է, որը Աքեմենյան Պարսկաստանում եղել է կարևորագույն, այսպես, հա, ռազմական ատրիբուտներից մեկը, այսինքն այդ ձին ունեցել է շատ կարևոր նշանակություն և եթե հիշենք անտիկ պատմիչների հաղորդումները, Ստրաբոնի,
եւ մյուսների, ապա Հայաստանը իսկապես դիտարկված է, հիշապակված է որպես ձիաբուծության կարևոր երկիր եւ կհիշենք, որ Հայաստանը հարկ էր տալիս Աքեմենյան կայսրությանը 20,000 ձի ամենայն հավանականությամբ մենք այ հայտնաբերել ենք այդ նիզիական ձին, որը մնացել է միայն նկարներում, արձանիկներում, քանդակներում եւ բնականաբար հետագայում խառնվելով վարաբական ձիերի հետ եւ այլն, այս ձին իսպառ ոչնչացել։ Հիմա դա այդ ձին է թե ոչ, հասկանում եք, գիտական իմաստով դա կբերի վեճեր, հա, լրացուցիչ ուսումնասիրության կարիք, բայց մյուս կողմից դա այսպես շատ գեղեցիկ, գիտեք, շատ կարևոր հայտնագործություն է, որպեսզի էլի զբոսաշրջիկներ ներգրավել նույն երկիր, որպես Հայաստան դիտարկելու որպես ոչ միայն գինեգործության կամ կոշկագործության, այլև ձիաբուծության երկիր, որի մասին շատ են գրել, խոսել են, բայց գիտեք, տեսական մշակումները դրանք մի բան են, իսկ երբ որ դու ունես նյութական այսպես հստակ բան, եւ ես ձեզ ավելացնեմ, որ ամենահետաքրքիրը այս պարագայում նա է, որ այդ դամբարանը հայտնաբերվել է, ու հիմա մենք ուսումնասիրում ենք նոր ֆենոմեններ, որոնք իհարկե նրանց ուսումնասիրության դուրը էստեղ բացել են մեր ֆրանսացի եւ հրեա գոլեգաները, դրանք ասպես կոչված քայթ որսադարաններն են կամ ոմանք անվանում են օթապարուկներ, դրանք հասկական տարածքներ զբաղեցնող ներփակված տարածքներ են, որոնք երևում են միայն դեզերական, հա, լուսանկարներով, կիլոմետրերով պատերը եւ այլն։ Եվ միշտ մտածում են, թե դա ինչ կառույցներ են, հա, հիմա այս ուսումնասիրությունից են տալիս, որ դրանք որսորդական, ինչպես նաեւ անասնապահական որոշակի կառուցվածքներ են, եւ ձիու դամբարանը հայտնաբերվել է այդպիսի մի կառույցի կողքը։ Այսինքն շատ հնարավոր է, որ սա եղել է այն արյու հայր ձին, որը բեղմնավորել է մյուս ձիերին ձի արտադրելու համար, հասկանում եք, եւ ինքը նաեւ տնտեսությունը եւ պաշտանմունքը այսպես ձեր ձեռքի բռնած հին աշխարհում գնացել են առաջ, եւ Հայաստանը իսկապես շատ լուրջ ներդրում պիտի ունեցած լինի ձիաբուծության մեջ, երբ որ հավաքում ես այդ ամբողջ տվյալները։ Հիմա տեսեք, դա վերջացնեմ, այս դամբանը հայտնաբերել է 2008 թվականին, արդյունքները հիմա նոր այսպես հավաքվում են, այսինքն անցել է 12 տարի, մինչև այդ ամբողջը եկավ, կուտակվեց, այսինքն պեղելից դու երբեք չես հասկանում այն քո գտածոյի արժեքը, վաղը, ինչ կարող է բերել եւ ինչի մասին կարող է պատմել, հասկանում։ Պարոն Գասպարյան, գիտեմ, որ Հյուսիս հարավ ճանապարհ հատվածի շինաշխատանքների ժամանակ նաև հնագիտական պեղումներ էին իրականացվել, որը ղեկավարում էիք դուք, հա, այդ խումբը։ Ինչ պեղումներ էին իրականացվել, ինչ հայտնաբերվեցին։ Տեսեք, ոչ թե ես պեղումներն եմ ղեկավարել, ինքը Հյուսիս հարավ ծրագիրը ուներ հնագիտական կոմպոնենտ, Գովեստ Ասիական Զարգացման Բանկի, որովհետև Հայաստան ոչ մի շինարարական այդպիսի խոշոր ծրագիր երբեք հաշվի չէր առել անգամ խորհրդային շրջանում հուշարձանների այսպես կարիքները եւ հուշարձանը պահպանելու ռազմավարություն չուներ։ Ինչն եմ ես գնահատում Հյուսիս հարավում, որ նախ մենք իսկապես մեր բանկի օգնությամբ, մշակույթի նախարարության օգնությամբ, համատեղ բոլորով միասին հաջողեցինք մշակելու այ շինարարական ծրագրերի հնագիտական կոմպոնենտ, այսինքն ա ինչպես անել շինարարություն, իսկ շինարարություն պետք է անել, երկիրը չի կարող ձեր ասած հայտարարվել բաց թանգարան եւ նստենք նայենք երկնքին եւ ասենք, գիտեք, չի կարելի շարժվել, այո, երկիրը պիտի ունենա ճանապարհ, պիտի ունենա դաշտեր, գյուղատնտեսություն եւ այլն, բայց նաեւ պիտի հաշվի առնի պատմամշակութային ժառանգության պահպանության, հա, խնդիրն է, եւ այստեղ մենք կարողացանք մշակել օրինակելի ծրագիր, ես դες ասեմ, որ հետո Ասիական Զարգացման Բանկը դա ճանաչեց լավագույնը իր բոլոր առած ծրագրերում աշխարհի տարբեր երկրներում, եւ մեր կոլեգան գնաց Բալի, այնտեղ հատուկ գիտաժողով կազմակերպեցին, որտեղ հայաստանյան ճանապարհաշինական այդ մեղմացուցիչ միջոցառումների մեթոդաբանությունը ընդունվեց որպես ներդնելու, այսինքն այս առումով մեր երկիրը, այո, տվեց այսպես կարևորագույն, ուրեմն, նվաճում։ Եվ ես ձեզ ասեմ, այո, ճանապարհի երկայնքով պատմամշակութային հուշարձաններ բավական շատ էին, եւ բացատրեմ ինչու, որովհետեւ գործնականում Հյուսիս հարավ ճանապարհը այսպես վերաստեղծում էր հին առևտրային ճանապարհը, որը ձգվում էր օրինակ Դվինից դեպի Շիրակ, Անի,
Եվ այդ հին ճանապարհի երկայնքով բնականաբար հուշարձանների քանակը պիտի շատ լիներ եւ հյուսիսարաֆը գործնական վերածնում է այդ առևտրային ճանապարհը, հա, ընդ որում, տեսեք, Արագածոտնը, որը ասենք աշտարակ թարին հատված է, հա, անցնում է այգեգործական գոտով, ասենք այստեղ աճում են խաղող, պտուղներ եւ այլ։ Շիրակը դա ավելի հացի, այսպես, հա, հացազգիների եւ այլնի ընդդեղի կլիմայական պայման, այսինքն կա վակում։ Բնականաբար առևտրի համար ստեղծված այդ ուժազույգը այստեղ, այսպես ասած, վերեց այ բազմաթիվ հուշարձանների հայտնաբերման։ Բնականաբար այդ հուշարձանների մի մասը պահպանել հնարավոր չէր։ Տամբարանները եւ այլն, որոնք եւ պեղումներից հետո պահպանելու իմաստ չկար, դրանք մնացին ճանապարհի տակ։ Այն հատվածներում, որտեղ ուղակի հնարավոր չէր այսպես փրկել հուշարձանը, տեղափոխել կամ այլն, եւ բացվածը կարեւոր բան էր, մենք փոխում ենք ճանապարհի ծրագրերը, որը իհարկե շինարարի նախագծողի պետության համար դա նեղություն է, անհարմար process է նորից անել նախագիծ եւ թանկ, բայց ես ձեզ ասեմ, որ շատ դեպքերում նախագիծը այսպես փոխվեց հանուն այդ հուշարձանը պահպանելու, եւ ասեմ, որ 2-3 հուշարձանը, որ մենք բացել ենք, դրանք իսկապես զբոսաշրջության համար շատ կարևոր, շատ դիտարժան, հատկապես մաստարայի հատվածը, ագարակի հատվածը, եւ ապագայում մտածում ենք այ այնպես անենք, որ եթե առաջ այդտեղ հասնելը դժվար էր, հիմա կոպիտ ասած մեքենայի դուռը կբացես, կիջնես եւ դու հուշարձանի վրա ես։ Պարոն Գասպարյան, ինձ հետաքրքիր է նաև ձեր տեսակետը։ Մենք գիտենք բոլորս, որ 2003 թվականին Հանրապետության հրապարակի տակ բավականին հետախուզական պեղումներ էին իրականացվել, ինչ պեղումներ էին դրանք, հատկապես հաշվի առնելով ինչու եմ այդ հարցը հիմա տալիս, որովհետև վերջին շրջանում շատ է ակտիվացել, հա, որ հրապարակի տակ թանգարան բացել, հրապարակը քանդել եւ թանգարան բացել, հա, ձեր տեսակետը, որովհետև դա եւս իրարամերժ կարծիքներ են այդ առումով հնչում մասնագետների կողմից։ Ի վերջո ինչ է այդ հրապարակի տակ թաքնված եւ որքանով է այն պիտանի թանգարան կոչվելու։ Հրապարակի տակ հին Երևան, բնականաբար, այսինքն այն շինությունները, որոնք բացվել են եւ այն, դրանք ժամանակին նաեւ նկարագրվել են այն մարդկանց կողմից, որոնք դա տեսել են։ Հիմա տեսեք, ասենք հրապարակից մինչև օրինակ Սաթ Նովա եւ այլն, ամբողջին Երևանը նստած է այդ շենքերի եւ այսօր ընդեղ, երբ որ շինարարություն են անում, խաչքարների բեկորներ են դուրս գալի, քեցեղեն են դուրս գալիս, ասես կու, բնականաբար, եւ դա միայն Երևանի խնդիրը չի, Հայաստանի բնակավայրերի մի մեծ մասը, եթե ոչ 50-60%-ը նստած են հին բնակավայրերի վրա, եւ գյուղացիները, մարդիկ, որոնք հող են մշակում կամ շինարարությունում, շատ հաճախ հայտնաբերում են ինչ-որ բաներ։ Բավական լուրջ խնդիր է գտնել այն ձևը, այ մենք խոսում ենք, չէ՞, ձևերը գտնելու մասին, որպեսզի կարողանանք համակեցության մեջ դնել այսօրվա բնակչին եւ հին մարդու թողած ժառանգությունը, հա։ Նույն առումով հրապարակը։ Հիմա տեսեք, այստեղ ինչու են գալիս իրարամերժ կարծիքներ։ Հնագիտական առումով դրանք այսպես ինչ որ շատ լուրջ կառույցներ չեն, հա, դա 18-19-րդ դարի Երևանի այդ կառույցներն են եւ այլն։ Հիմա այստեղ որոշելու, որոշում կայացնելու խնդիր է։ Այո, ինչ որ տեղի զբոսաշրջիկի համար այդքան էական չի, գիտեք, դա 18-րդ դար է, 19-րդ դար է։ Ամեն դեպքում, երբ որ դու գնում ես տարբեր երկրներ, դու տեսնում ես այդ ապակուտակ եղած շինությունները, բան դա հետաքրքիր է։ Հիմա այստեղ պետք է ուղղակի որոշման եւ ճաշակի խնդիր է, հա, ինչ անենք, այդ գումարը օգտագործենք, դա բացենք զբոսաշրջիկը գանայի, թե այդ գումարը կարելի է տանել, դնել, ասենք, մեկ ուրիշ խնդրի առջև։ Սա է մի ուրիշ խնդրի լուծման համար։ Խնդիրը սրա մեջ է, թե չէ եւ վերջի դա պիտի լինի շատ լուրջ նախագիծ, հասկանում եք, որտեղ շինությունը բացել եւ պահպանել ապակու տակ քաղաքի կենտրոնում, դա իհարկե հեշտ խնդիր չի, եւ դուք գիտեք, որ Հռոմում ամեն օր մետրո կառուցելուց այ այդ նույն իրավիճակում են մարդիկ հայտնվում, որտեղ այդ հասկական բնակեցված քաղաքը, որը 1 միլիոնանոց բնակչությունը ունեցել այն ժամանակ, բնականաբար իր հետքը թողել է, եւ այստեղ զուտ այսպես
ճաշակի եւ որոշելու հա կողմնորոշվելու խնդիր եմ ես տեսնում, ուրիշ ոչինչ։ Տեսեք, պարոն Գասպարյան, վերջին շրջանում մենք շատ ենք լսում նաեւ իշխանավորներից, падգամավորներից, ովքեր արևմտյան Հայաստանը համարում են Անատոլիա, արևելյան Հայաստանը Կովկաս, եւ մեր նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւս մեզ անվանեց Կովկասցիներ հայ ժողովրդին, հա։ Այ ձեր գնահատականը, ձեր մեկնաբանությունը։ Այ գիտեք, այդ նույնը անվանում են նաեւ մեր կոլեգաները, մենք մեծ պատերազմի մեջ ենք, որտեւ ես հիմա հոտբացնեմ, ուղղակի չեմ թույլ տալիս օգտագործել հարավային Կովկաս եզրույթը, գիտեք, որտեւ դա եւ այդ արևելյան Անատոլիան, հա։ Այստեղ ոչ թե տեսակետի կարծիքի կամ համարելու խնդիր կա, այստեղ ուղղակի գիտության տվյալներին չտիրապետելու խնդիր կա։ Չկա հարավային Կովկաս հասկացողություն քաղաքական իմաստով։ Այստեղ շփոթ է գնացել, ինչ որ մեկը արևմուտքից, հավանաբար նաև մեր թշնամիների ոչ այսպես թեթև ձեռքով, անընդհատ ուրեմն համարում է Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի տարածքը անվանում են հարավային Կովկաս, հա։ Սա քաղաքական իմաստով։ Ինչպես էսպիսի հասկացողություն է ստեղծել, ոչ չէ որ գոյությունի աշխարհագրական հարավային Կովկաս հասկացողությունը, որը ուրեմն այդ դեպքում, բայց ինչու Ռուսաստանը, չէ՞ որ Կովկասյան լեռնաշղթայի հարավային լանջերը, Օսեթիան եւ այլն, սա Ռուսաստանը, ասենք, նաեւ պիտի մտներ Ռուսաստանը, եւ դա նաեւ մյուս կողմից արևելյան Անատոլիա ասելով հայկական լեռնաշղթայի այդ հատվածները, որոնք Անատոլիայի հետ բացարձակապես կապ չունեն, այն աշխարհագրական տարածքը, հասկանում եք, խնդիրը այսպես է, հին մարդը Հայաստան, Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան չի ճանաչել, նրա աշխարհընկալումը, նրա աշխարհայացքը, նա ոչ չի իմացել, որ 1000 տարի հետո այստեղ սահմանը լինելու, չի կարելի լինելու, անցնել այս կողմ ենքո, դրա համար շատ կարևոր է ճիշտ օգտագործել նախ հարավային Կովկաս հասկացողությունը, որը դա Կովկասյան լեռնաշղթայի, Մեծ Կովկասի հարավային լանջերն են, աշխարհագրական իմաստով։ Ես կրկնում եմ, այստեղ շփոթ կա աշխարհագրության եւ քաղաքական, ուրեմն, եզրույթների միջեւ։ Երկրորդը, ճիշտ պետք է օգտագործել եւ անպայման պիտի շրջանառվի կրկին հայկական լեռնաշխար հասկացողությունը, որը մեր նախահայրենիքն է, որը մեր այն պատմակ աշխարհագրական տարածքն է, որտեղ ձևավորվել է հայ ժողովուրդը, հա, իր ամբողջ պատմության ընթացքում եւ այլն, եւ ուրեմն օգտագործելով այս եզրույթները, մենք ուղղակի ջուր ենք լցնում մեր ճշտամու ջրաղացի վրա, որտեղ մասնատվում է հնագիտական նաեւ նյութը, ասենք, նայում են այսպես, վայ, գիտեք, արեցինք դենոթե անալիզ, պարզվեց, որ ուրեմն Հայաստանում ապրող բրոնզի դարի մարդը եւ ուրեմն արևելյան Անատոլիայում ապրող բրոնզի դարի մարդը, նրանք շատ նման են իրար, այսինքն ինչ որ մեկը ինձ եկել ասում է, գիտես, քո եղբայրը եւ դու գենեմին եք, հակառակը պիտի նույնն է լինի։ Հիմա ամբողջ խնդիրը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը Կովկասի հետ բացարձակապես կապ չունի։ Հայկական լեռնաշխարհի եւ հարավային Կովկասի սահմաններից մեկը դա փոքր Կովկասյան լեռնաշղթան։ Մենք հայերս Կովկասցի չենք։ Մենք հայկական լեռնաշխարհի բնիկներ ենք, բնակիչներ ենք, եւ ես կարծում եմ, որ Կովկասյան ժողովրդներին թողենք իրենց տարածքը եւ իրենց մշակույթը, որոնց հետ մենք դարերով շփվել ենք եւ բնականաբար շատ բան տվել եւ շատ բան վերցրել ենք, այդ առումով կարող ենք մեզ համարել Կովկասցի, բայց մեր ցակումը, մեր մշակույթը կայացել եւ զարգացել է հայկական լեռնաշխարհում Կովկասի հետ նա։ Ցավոք սրտի ոչ մի կապ չունի։ Պարոն Գասպարյան, կուզենամ նա կրկին առադառնանք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, նա իր հեղինակած երկրի հակառակ կողմը գրքում օգտագործում է մի երկու եզրույթ, մասնավորապես Գառնի տաճարը Ռոմեական հավաքուն է անվանում, իսկ Քարահունջը Պարսատիկի քարերի մի կույտ, հա։ Այ դուք որպես հնագետ, որքանով ճիշտ արտահայտություններ են դրանք, հաշվի առնելով, որ այդ գիրքը ամեն դեպքում քում կարդում են։ Տեսեք, էլի մշակելու խնդիր է, հա, ճաշակի խնդիր է, որտեղ նրանք այն տեսակետը, որ Գառնու տաճարը իսկապես կառուցել են այն ռոմեացի վարպետները, որոնք Ներոնի կողմից ուղարկված, կային լրիվ այլ տեսակետներ եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում ես ասեմ ձեզ, որ դուք գիտեք, նման տաճարներ Հայաստանի տարածքում չկան եւ միգուցե դա չի մեր անտիկ այսպես մշակութային դեմքը եւ դա ավելի այսպես հին քաղաքակրթությունների խաչմերուկում լինելու եւ շփվելու խնդիր է։ Ամեն դեպքում ասեմ ձեզ, որ ամբողջ հին խորհրդային միության տարածքում Գառնու նման տաճար ուղղակի չկար։
Սա ցույց է տալիս Հայաստանի անտիկ Հայաստանի կարևորագույն դերը, ուրեմն։ Ինչ վերաբերում է քարահունջին, նախ է Թուշարձանը քարահունջ չի, բացարձակ դա զորաց քարեր է։ Թուշարձանը իրական անվանումը հայերեն տարբերակում չկա, դա վերցած է թուրքերից, ուրեմն, քանի որ նրանք դա անվանում են Ղոշունդաշ, այսինքն զինվոր մարդիկ, հա։ Ես կարծում եմ, որ դա զորաց քարեր, այսինքն զինվորներ քարը, դա նախնիների պաշտոնմունքի հետ կապված, ուրեմն շատ հետաքրքիր հուշարձան է, բայց այսպես աստղադիտարաններ, չգիտեմ ինչ որ բան, դրանք լուրջ գիտական հիմքեր չունեն։ Եվ ինձ, գիտեք, զարմացնում է մի բան, որ եթե մենք այդքան ուզում ենք աստղադիտարան եւ հնագույն աստղագիտություն, չէ՞ որ մեծամորում կա բացված այդ հայտնի աստղադիտարանը։ Ну, այսպես ասեմ ձեզ, այդ տիպի հուշարձանները երբեք դու 100%-ով չես կարող ասել աստղադիտարան է, թե դու նայում ես խնդրին այսպես, եթե նայենք հարցին այսպես, եթե այսպես, ապա ամենայն հավանականությամբ այսպես։ Հիմա քիչ թե շատ համաշխարհային հանրությունը ճանաչեց մեծամորի այդ ժայռափոր կառույցները աստղադիտարան, այսինքն համաշխարհային հանրությունը ասեց, այո, շատ հավանական է, որ դա պետք է լինի աստղադիտարան։ Ինչու մենք դա չենք մեջտեղ բերում եւ դրանով չենք բարձենում, իմիջանալս այն հասակագրվում է Քրիստոսի ծառայ 29-27-րդ դարերով, երբ որ Եգիպտոսում նույնպես նայում էին այդ Սիրիուս աստղին եւ այլն, այսինքն հայկական աստղագիտությունը ոչ պակաս հին է, քան, հա, Եգիպտոսի եւ հին արևելյան երկրների աստղագիտական ժողովրդների գիտելիքները եւ այլն, եւ ինչ որ ձեւ անընդհատորեն փորձում ենք այդ զորաց քարերը դարձնել քարահունջ, հա, կեղծել, եւ ես հասկանում եմ, իհարկե, տեղական տուրիստական կազմակերպությունների համանքի մտահոգությունը, որ մարդիկ իսկապես ուզում են, որ դա լինի աստղադիտարան, քանի որ դա զբոսաշրջիկներին հետաքրքիր է եւ այլն, այդ դեպքում կարելի է գտնել կոմպրոմիսային իմ առաջարկած տարբերակը, եւ շատերն են համաձայն դրա հետ։ Պատմելուց կարելի ասել, որ մի շարք մարդկանց կարծիքով սա հավանաբար նաեւ համարվել է աստղադիտարան, հա, կան այդպիսի գիտնականներ, որոնք դա դիտարկում են որպես աստղադիտարան, սակայն դա ցավոք սրտի չի բռնում իր գիտական քննությունը։ Այո, այսպես պետք է մոտենալ, եւ ոչ թե կատեգորիկ հարցակվել հնագետների վրա, թե գիտեք, ինչու եք այդպես անում եւ այլն, քանի որ գիտեք, դու վերջի վերջո զբոսաշրջություն կազմակերպողի հոգ եւ գործը չէ խառնվել գիտական ուսումնասիրության գործընթացներին, եւ կարելի ավելի համագործակցել, այսպես քան թե հակադրվել, հնդիմանալ եւ այլն, այնպես որ հասկանում եք, իրականում ես ձեզ այսպես ասեմ, մեր հրատարակած հոդվածները եւ գրքերում կարեւորը դա մեր հաստագրված նյութն է, այսինքն լուսանկարված, գծագրված եւ դրած նյութը։ Թե ես ինչ եմ մտածում Կառնու տաճարի մասին, թե իմ հարգարժան կոլեգան ինձ կհակադարձի, թե չի հակադարձի, կանցնի 20-30 տարի, հավատացեք, այդ տեսակետները կփոխվեն, 50 տարի հետո մեր ապագա սերունդը կծիծաղի մեր գրածների վրա, կասի, տեսեք ինչ պրիմիտիվ էին մտածում, եւ կմնա այն իրը, այն նյութը, որ այնտեղ լուսանկարված, հա, եւ ուսումնասիրված դրված է, սա է կարեւորը, եւ ոչ թե ասենք այսպես կմնան այն Կառնու տաճարի գծագրերը, որոնք ժամանակին, ուրեմն, պեղումներով եւ այլն բացվել, եւ սա է զարմանահրաշ։ Ինձ համար այդքան էական չի տաճարը, գեղեցիկ է, գեղեցիկ, ինձ համար ավելի ինձ զարմացնում է այն տքնաջան աշխատանքը, որ թափել են գիտնականները այդ տաճարը հողի տակից հանելու, այդ քարերը համարակալելու եւ նրան, ուրեմն, իր այսօրվա տեսքը տալու, դա է սխրանքը, դա է մեծագործությունը։ Պարոն Գասպարյան, այս ներկայիս իշխանությունը, երբ գալիս էր իշխանության, ասաց, որ բոլոր ոլորտներում լինելու են բարեփոխումներ, բոլոր ոլորտներում լինելու է հեղափոխություն, հա, այսօրվա իշխանությունը որքանով է կանգնած գիտնականների, հնագետների կողքին եւ որքանով է նպաստում, հա, այդ ոլորտ զարգացմանը։ Դա բավական լուրջ խնդիր է, գիտեք, որտեվ ես ձեզ այսպես ասեմ, ցավոք սրտի ես քաղաքականությունից շատ հեռու եմ, բացարձակապես եւ այլն, բայց որպես գիտնական ես ձեզ ասեմ, անցյալում այնքան խնդիրներ են թողնում, այնքան խորքային խնդիրներ, եւ դա 1-2 օրում լուծելու, ամեն դեպքում քայլեր իրականացվում են, քայլեր իրականացվում են, բնականաբար։ Հիմա դուք, ես համանուն դեպս խոսում եմ մեր ասպարեզի,
Այդ քալերը հաճախ էֆեկտ չեն տալիս, որովհետև խնդիրները այնքան շատ են, կուտակված խնդիրները այնքան շատ են, որ որակական արդյունք ստանալու համար հարկավոր է երկար, ես ձեզ ասեմ, կադրային, օրենսդիր, չկա այդպիսի ասպարեզ, որ խնդիր թողած չլինի։ Դա մաքրելը, դա բերելը, կարգավորելը տխնաջան աշխատանք է։ Եվ վերջի վերջով ես էլ եմ կրկնում, հա ասենք շատ ենք ուզում լուծել այս կամ այն խնդիրը, եւ գումարն էլ կա, անգամ գումարը կա, չկան այն կադրերը, որոնք կարող են այդ խնդիրը իրականացնել, հասկանում։ Սա ձեր ասած եւ սերուն դաստիարակելու խնդիր է, եւ օրենսդիր դաշտը փոխելու խնդիր է, եւ վերջի վերջով թե այսպես հերթով թվեք եւ գանք վերջին մարդկանց մտածելակերպը, աշխարհի հայացքը փոխելու խնդիր է, հասկանում։ Պարոն Գասպարյան, կուզենամ մեր զրույցը ամփոփենք ձեր ստեղծած հիմնադրամի հետ կապված մի փոքր տեղեկատվություններ հեռուստադիտողին, մեր ընթերցողներին, ինչ հիմնադրամ է, ինչ աշխատանքներ են արդեն իրականացվել եւ որքանով է, հա, ինչի հաշվին այդ հիմնադրամը գոյատևում, այսպես ասած։ Տեսեք, հիմնադրամի խնդիրը ծագեց գաղափարը այստեղից, որ վերջի վերջով պետությունը որոշեց հուշարձանի մի մասը տալ կառավարման, հա, օգտագործման վարձակալության, որպեսզի հուշարձանը կարողանան օգտագործվել զբոսաշրջության նպատակներով։ Այդ առումով ստեղծվեց առնի մեկ կոնսորցիումը, որը ենթադրում էր օտար երկրյա հիմնադրամի եւ տեղական հիմնադրամի այսպես համատեղ ջանքերով հուշարձանը վերցնելու, նրան ուրեմն ուսումնասիրելու, պահպանելու, պիտի լուծի, հա, եւ օգտագործելու խնդիր։ Եվ փառք Աստծո, այդ մոդելը շատ լավ աշխատում է հիմա, քարանձավը արդեն ուրեմն քայլ առ քայլ իրականացվում են այդ բոլոր քայլերը, ստեղծված է անվտանգության համակարգը, տոմսերի համակարգը, աշխատատեղերը եւ այլն։ Իհարկե այս տարի ցավոք սրտի պանդեմիկ իրավիճակը թույլ չտվեց ուրեմն շարունակել մեր ծրագրերը, բայց համենայն դեպս հիմնադրամը կարողանում է նախ իրականաց այ համատեղել երեք խնդիր, ես էլ եմ ասում, հուշարձանի ուսումնասիրության խնդիրը լրիվ հակադարձ է ուղված նա օգտագործման խնդիրն է, այսինքն ուսումնասիրությունը դա մի խնդիր է, օգտագործումը ուղված է նրան հակառակ, այսինքն եթե դու ուզում ես այստեղ տեղես, զբոսաշրջիկը պիտի գանցնի, նա կխանգարի քեզ աշխատելու եւ այլն։ Հիմա մենք այսպես գտել ենք այն ճանապարհը, որսի կարողանանք այդ երեք խնդիրները իրար հետ մեկտեղել։ Այսինքն մի կողմից շարունակել հուշարձանի ուսումնասիրությունը, գտնել հետաքրքիր նոր բաներ, որը էլի զբոսաշրջիկը գրավի, հա, մյուս կողմից բացելով այդ հատվածները պահպանել դրանք, եւ երրորդը այն եկամուտները, որոնք գալիս են զբոսաշրջիկների այցելությունից, կրկին ուղղել, այ փակել այդ ցիկլը, կրկին ուղղել նոր ուսումնասիրությունների, նոր հետազոտությունների վրա։ Կարծում եմ, որ սա շատ այսպես հաջողված մոդել է, եւ ոչ չի լինի, եթե Հայաստանի ամեն մարզում այ մի այդպիսի հաստատություն լինի, եւ մենք գնանք արխիոպարկեր ստեղծելու ճանապարհով, ինչպես ասենք այսօր զարգանում են Իտալիան, Ֆրանսիան եւ մյուս երկրները, որոնք այ համադրում են այդ խնդիրները եւ կարողանում են ճիշտ ձևով բալանսավորել։ Պարոն Գասպարյան, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել մեր տաղավարում հյուրընկալելու համար, ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել պատմամշակութային արժեքների պահպանմանը, զարգացմանը ուղված արդի խնդիրները վերհանելու, դրան ուղված քայլեր ձեռնարկելու հետ կապված ձեր խորհուրդներին, մտահոգություններին, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր հայտնի հնագետ Բորիս Գասպարյանը։